Ողջույն, հարգելի հետևորդներ, կրկին AXO Diesel iX նոր մոդելն է RTX 2060 սուպեր տեսակարտով և շարունակում ենք տեստավորումը, այս անգամ արդեն հասել ենք Cyberpunk 2077-ին, ասեմ ձեզ, որ մենք բավական երկար ժամանակ ուլտրագրաֆիկան միացրած արդեն համակարգիչը տեստավորում ենք, բավական լավ տեստավորում է անցել մոդելը, կարելի ասել ամեն կողմից, ամեն հնարավոր վերսիայի, ամեն հնարավոր ծանրաբեռնվածության համար։ Եվ տեսեք, այստեղ ուլտրագրաֆիկայի պարագայում մենք ունենք 23-24 FPS։ Ձեզ պարամետրերը հիշեցնեմ, ովքեր ուզում են կարծիք կազմել, խորհուրդ կտամ մի փոքր սպասեք։ Գրաֆիկան դրված է ամենաբարձրը, բայց այստեղ DLSS-ը դեռ չենք միացրել։ Համակարգչի պարամետրերն են, տեսեք, 8 միջուկանի պրոցեսոր, 16 GB RAM, gaming 3000 MHz, 512 GB SSD և RTX 2060 Super 8 GB DDR6-ով։ Եվ տեսեք, ամենաբարձր գրաֆիկան է այստեղ ներկայացված, բայց DLSS-ը դեռ չենք միացրել և 23 FPS ունենք։ Հիմա մեր մասնագետը միացնում է DLSS-ի ֆունկցիան ըստ արտադրողականության։ Եվ տեսեք ինչպես է փոխվում ամեն ինչը։ Կարծում եմ վարկյանական տեսակ արդեն կրկնակի ավելանում են FPS-ները կամ երակի, նույնիսկ կարծում եմ երակի, որտեղ ես քիչ առաջ 70 FPS նույնպես տեսա։ Տեստավորում ենք Full HD վրա, Dell Gaming 24 դյույմ, 144 FPS, 1 միլիվարկյան, Fantastic Gin 129,000 դրամ, հասանելի է միայն OTM-ում, մոնիտորը ինչպես տեսում եք բավական լավն է, իսկ համակարգիչը, այս հրաշքը արժի 1,089,000 դրամ, իդեպ ասեմ, որ նրանով կարող եք նույնիսկ արհեստական բանականության ծրագրերի և արհեստական բանականության տեխնոլոգիաների մշակմամբ զբաղվել, FPGA տեխնոլոգիաների մշակմամբ զբաղվել, շատ ունիվերսալ է համակարգիչը, ինչպես նաև վիդեոմոնտաժով կարող եք զբաղվել, կարծում եմ վիդեոմոնտաժի պարագայում օպերատիվ հիշողությունը մի քիչ կավելացնեք։ Շարունակենք տեստավորումը, տեսեք տարբեր դրվագներում, տարբեր սցենաներում 55 FPS եւ ավել, սա ուլտրագրաֆիկայի պարագայում Full HD-ով Cyberpunk 2077, կարծում եմ սա ֆանտաստիկ ցուցանիշ է այս համակարգչի համար, իդեպ ասեմ, որ համակարգիչը համաշխարհային մասշտաբով ունի լավագույն գինը, նման պարամետրերով, նման հզորություններով իդեալական գրագետ հավաքած արհեստական բանականությամբ նախագծված համակարգիչներ դուք չեք գտնի այս գնով, կգտնեք 1.5 միլիոն դրամով, 1 միլիոն 600,000-ով, բայց ոչ 1 միլիոն 89,000 դրամով, ներառյալ 2 տարի երաշխիք, և երաշխիքը պարունակում է այնպիսի կետ, որ նույնիսկ հոսանքի տատանումներից փչանալու դեպքում, մասարկություններ առաջանալու դեպքում դուք ունեք երաշխիք բոլոր մասերի համար 2 տարի անդադար, պատկերացնում եք։ Այսպիսի համակարգիչներ են Հայաստանում NOTM-ում հավաքվում և բնականաբար ձեզ համար, հայ գնորդի համար ապահովում լավագույն գները և իհարկե լավագույն տեխնիկական հնարավորությունները։ Շնորհակալ եմ, որ դիտում եք, սպասեք մյուս եթերին, մենք էլի գրաֆիկական ծրագրեր ենք տեստավորելու, ինչպես նաև հնարավոր է խաղեր շարունակենք տեստավորել։ Ամեն դեպքում Cyberpunk 2077 այսօրվա խաղային աշխարհում ամենածանր խաղերից մեկն է, սա լուրջ ցուցանիշ է, լուրջ ցուցանիշ է, եթե գեյմինգով եք զբաղվում, կարծում եմ անմիջապես կպատկերացնեք համակարգչի հզորության մասին։ Շնորհակալ եմ, որ դիտում եք, սպասեք մեր մյուս եթերին, դուք NOTM-ում եք։